Գաղատացիների 6-րդ գլուխ 2-րդ խոսք։ Գրված է. իրար բերը վերարեք եւ այսպես Քրիստոսի օրենքը կատարեցեք։ Իրար բերը վերարեք եւ այսպես կատարեցեք Քրիստոսի օրենքը։ Ինչ է նշանակում իրար բերը վերարեք? Նշանակում է, որ իրար օգնեք։ Իրար հարեհաս եղեք։ Եվ ասեմ, որ քրիստոնեությունը շատ ուժեղ է այս բանից, իրար օգնելու մեջ, շատ լավ է։ Համենայն դեպս այս բանը կա եկեղեցու մեջ, մարդիկ իրար օգնում են, իրար համար հարեհաս են, եւ այլն, եւ այլն, եւ այլն։ Ավելին ասեմ, որ շատերը մտածում են, որ եթե եկեղեցում եմ, անպայման ինձ կօգնեն, որովհետև այդ ենթագիտակցության մեջ այս բանը կա, որ եկեղեցու մեջ իրար օգնում են։ Եվ սա տենց է թե չէ, ժողովուրդ ջան։ Եվ գրված է, եւ այսպես Քրիստոսի օրենքը կատարեցեք։ Իրար բերը վերարեք, իրար օգնեցեք, իրար հարեհաս եղեք, եւ սա Քրիստոսի օրենքն է, դուք կատարում եք, երբ որ ինչ-որ մեկին օգնում ես, լավ ես անում, ճիշտ ես անում։ Եվ սա այո է եւ ամեն։ Բայց այսօր ուզում եմ շարունակեմ այս խոսքի մեջ 5-րդ խոսքը, այս նույն թղթի 5-րդ խոսքը գրված է, որ ամեն մեկը իր բեռը պիտի առնի։ Չհասկացա։ Ասում է իրար բեռը վերարեք, իրար հարեհաս եղեք, մի քիչ հետո էլ ասում է ամեն մեկը իր բեռը պիտի կրի։ Ոնց հասկանանք։ Իրար բեռ կրենք, իրար օգնենք, եւ դա շատ լավ է, դա շատ ճիշտ է, բայց կա մյուս բանը։ Ամեն մարդ իր բեռը պիտի կրի։ Այսինքն ամեն մարդ իր խնդիրներին ինքը պետքա լուծում տա։ Չի եղնի սենց, որ անընդհատ մենք սպասենք, որ ինչ-որ մեկը իմ բեռը կրի։ Ինչ-որ մեկին ես միշտ օգնեմ։ Կամ սխալ է, որ ես մտածեմ, որ ինչ-որ մեկը ինձ միշտ օգնի։ Ժողովուրդ ջան, դա ճիշտ չի։ Այսօր ինչ եմ ուզում քեզ ասեմ, սիրելիս։ Այո, մենք պետքա իրար հարեհաս եղնենք։ Այո, մենք պետքա իրար օգնենք։ Այո, մենք պետքա իրար բեռ կրենք, բայց սրա մյուս բանը կա։ Ամեն մարդ իր բեռը պիտի կրի։ Եվ ես սրա մասին եմ ուզում այսօր մի քիչ խոսամ։ Նույնիսկ այս մասը այնքան հանած է քրիստոնեական կյանքից, որ նույնիսկ աշխարհի համար մարդիկ ասում են, «Ադի ես գիտեմ են հավատացյալները ոչ մի բան չեն անում, նստած ասում են, դե մեկը ինձ կօգնի», ու ինչ որտեղ ճիշտ են ասում։ Որովհետև որոշները կան ցավոք սրտի, որ մտածում են, որ ինչ-որ մեկը ինձ պարտական է, ինչ-որ մեկը ինձ կօգնի, այո կօգնի։ Բայց ուզում եմ քեզ ասեմ, ինչքան որ մարդը ձեռքը մեկնած սպասում է, որ իրան ինչ-որ մեկը կօգնի, ինքը երբեք այդ դիրքից բարձր չի գնա։ Իմ ասած այսօր ինչն է, որ սիրելիս, երբ որ մարդը ինքը կրում է իր բեռը, ինքը զորանում է, ինքը բարձրանում է, ինքը իմաստուն է դառնում, ինքը օրհնվում է, ինքը ինքնուրույն է դառնում։ Եվ մեր մեջ մենք պետքա այս բանը փոխենք մեր կյանքի մեջ։ Մենք չպետքա միշտ սպասենք, որ ինչ-որ մեկը մեզ պետքա օգնի վերջապես։ Ես այս քարոզը որ գրում եմ, մեկ էլ ասենք մի բան հիշեցի, որ ասեմ, Աստված ջան, այնքան շնորհակալ եմ մարդկանց համար, ովքեր ինձ մերժել են։ Ինչ-որ բանի մեջ, ասել եմ, ես ինչ բանի մեջ ինձ օգնի, ասել եմ, չեմ կարա։ Այն մյուսին եմ դիմել, ասել եմ, չեմ կարա։ Ու ես գիտեք ինչ եմ արել, ուզած չուզած ես եմ արել այդ բանը։ Ու երբ որ ես եմ արել, ես իմաստուն եմ դառել, ես զորացել եմ, ես ճանապարհ եմ անցել, ես հասկացել եմ, որ ես կարամ վաբշետը, դա իմ մոտ կստացվի, և դա օրհնություն է։ Ամեն մարդ իր բեռը պիտի տանի, ամեն։
Էլ եմ ուզում հասկանաք ինձ ճիշտ, որ ես այսօր չեմ խոսում, որ մենք իրար չպետք է օգնենք, մենք պետք է օգնենք, մեր պարտավոր ենք իրար օգնելու։ Սա է ավետարանը, սա է Քրիստոսի օրենքը, որ մենք իրար ձեռք մեկնենք, իրար հարեհաս եղնենք, բայց ուզում եմ քեզ ասեմ, եթե ես ինչ որ խնդրի առաջ եմ կանգնում ու միանգամից ուղիղ սկսեմ եմ աշխատեցնելը, ասեմ, տենաս Ռոզանից կօգնի թե չէ։ Իսկ գումարապետ գիտեմ, տենաս սա քոնից փող կտա թե չէ։ Իսկ մի հատ գործա պետք անել, ասեմ, տենաս նա ինձ կանի, այս բանը կանի ինձ համար թե չէ, դա արդեն սխալ է։ Սիրելիներ, քաղցրներ ջան, ամեն մարդ իր բեռը պիտի տանի։ Հետաքրքիր թեմա է, այսօր այս մասին ուզում եմ խոսամ, որովհետև ցավոք սրտի քրիստոնեությունը մի կողմից ու գիտեք, նույնիսկ այս ձևի տենդենցիա կա, որոշները կան, որ մտածում են, որ սա իրան պարտք են։ Բայց տանն է, դու չգիտես, որ ես պրոբլեմ ունեմ, չգիտեմ, չեմ էլ ուզում իմանալ։ Մի հատ քո հարցերը լուծի։ Գիտեք ինչ եմ նկատել։ Հիսուս ասավ, եկեք ինձ մոտ բոլոր հոգնածներ եւ բեռնավորվածներ, ես ձեզ կհանգստացնեմ։ Գիտեք ինչ եմ նկատել, որ այսօր մենք, ասենք մեր կարիքների մասին, մեր հոգսերի մասին, Կարանք էմոցիաներով գիտեք գամ Սերգեյի մոտ ասեմ Սերգեյ ջան գիտես ինչ կա այնքան դարդուցավ ունեմ երեխեքս չեն լսում հերնում ես ես ամուսինս ես կինս ես ու սենց էմոցիաներով պատում են ասեմ ժողովուրդ այդ ձևի էմոցիաներով որ գնաս Հիսուսին պատմես 2 րոպե հետո կպատասխանի քո աղոթքին բայց ինչի համար ենք մենք մարդուց սպասում այդ էմոցիաներով այդ սենց բաներով այսքան վատա ինչի համար Այդ ձևի, որ պատմես տիրոջը հաստատ ինքը կպատասխանի։ Ամեն մարդ իր բեռը պիտի կրի։ Այսօրվա իմ թեման սա է։ Հիշում եմ դրամի կարիք ունեի եւ մեկի տան աշխատել է ինքը հարուստ մարդ էր մտածեցի մի անգամից թե ով դրամի կարիք ունի, մեկ է մտածում, ով փող ունի։ Ես այդ հենց մտածեցի ու այդ մարդուն զանգեցի, ինքից շատ հարգում է ու զանգեցի իրան, ասի անհայրանով, ասի ուզում եմ հանդիպենք, ասավ խառաշո, հանդիպեցինք, ասի գիտես ինչ կա, ինձ գումար ա պետք։ Ասավ Վարդան, դու գիտես ինչ արեցիր ինձ։ Ասեմ ինչ արեցի, փող եմ ուզում։ Ասավ լսի, դա քո պրոբլեմն է։ Այ հիմի որ ինձ ասեցիր Քո պրոբլեմը դարավ իմ պրոբլեմը։ Համի ես պետք է մտածեմ քեզ որտեղից փող տամ։ Էս ինչ բերեցիր իմ գլուխ։ Ասեմ ես թեզ բա չի ուզում ասել։ Ասավ չէ, ճիստ ինքը դե ինքան հավատ է, ասավ ճիստը պսիխոլոգիչսկի։ Դու քո հոգսդ ին վրա գցեցիր։ Ու ասում համի ես պետք է մտածեմ քեզ որտեղից փող տամ։ Ինչքան հեշտ է, որ մեր բեռը ուրիշի վրա գցենք։ Ինչքան հեշտ ենք մտածում, որ ես կարիք ունեմ, այդ կարիքը մեկին ասեմ ինձ օգնի, այն մյուսին ասեմ, էլի եմ ասեմ, ես այսօր չեմ խոսում, որ մենք չպետք է դիմենք իրար, մենք պետք է իրար դիմենք, մենք պետք է իրար հարեհաս եղնենք, բայց մենք չպետք է, ոնց ասեմ, որ մեղ չգործեմ։ Մենք չպետք է սպասենք, թե որ ինչ-որ մեկը մեզ ուզվորի կյանք, դա չի ստասվի, սխալ կեղնի, քաղցրներ ջան, դա ճիշտ չի, որովհետև բաներ կա, որ ես պետք է անեմ, դու պետք է անես, և դա օրհնություն է։ Ես հիշում եմ տարիներ առաջ, երբ որ սովորում էի Մոսկվայի ակադեմիայում, մեզ թոշակ էին տալիս, $200 Այդ $200 հերիքում էր, որ ես ինքնաթիռով թռչեմ Մոսկվա, սովորեմ, այնտեղ բան ուտեմ, վերջը կերակրվեմ, հետ գամ։ Ու գիտեք, ես տեսնում եմ, ու գիտեք ինչներ հետաքրքիր, հենց ուրբաթ օրը ժամը 12-ներ գալիս տենում եմ հովիվները, տեսա հովիվներ են։ Մեկը սաղս է խժը ու բաներ։ Ամեկը վրազում են, որ շուտ դուզ գան, որ հերթ կանգնեն դրան մոտ, որովհետև այնտեղ փող են տալիս։ Ու դա մի քանի տարի սենց տևում էր ու գնում ենք սենց փող են տալի, պրինցիպի լավ բան է։ Ինչ որ ժամանակ դրա կարիքը կար։ Այսինքն միշտ էլ փողի կարիք կա։
Չէ ժողովուրդ, փողը ռուս ասма деньги никогда лишний не бывает։ Ու գիտեք ինչ կա, ես հետո նայեցի, որ մի հոգի շատ օրհնված է։ Ասենք մենք 10-րդ ենք ուղարկում, մեր եկեղեցու 10-րդը մենք ուղարկում ենք այդտեղ, մեր միությանը, եւ հովիվներով նստած ենք, այս մարդը, որ ցույց տվեց իր տված 10-րդը եկեղեցու։ Ես իրան ճանաչում եմ, իրանց եկեղեցում եղել եմ, իրանց եկեղեցին մեր եկեղեցու կեսի չափ է, կեսի չափ մարդ կա, ու իրանց տված 10-րդը մեր միանսվա զոհաբերության չափ էր։ Այսինքն իրանց զոհաբերությունը մինիմում 5 անգամ շատ էր։ Ասես ինչ են անում տենաս։ Հետո որ ասենք ինձ հետաքրքիր է օրհնված մարդկանց տեսնելը, հաջողված մարդկանց տեսնելը, քննելը։ Հետո որ իմացա, ասին այս մարդը թոշակ չի ստանա։ $200։ Այն ժամանակ ահագին մեծ գումար էր։ Հիմա էլ պակաս գումար չի։ Հրաժարվել ասել ես թոշակ չեմ ուզում ստանա։ Ու մեկ էլ տես ոչ թե ինքը շատ ուներ, ինքը որոշել էր ուզվոր չեղնի, որոշել էր չուզի, որոշել էր հերթ չկանգնի, ինձ կտած մի քիչ, ու ես նայեցի, ու ես որոշում կայացրեցի, ասի ես չեմ ուզում, ես չեմ ստանալու, ես էլ իրան նման արեցի, շնորհակալություն Աստծուց լավ մարդկանց համար, իմաստուն մարդկանց համար, ու գիտեք ինչ կա, ուզեմ քեզ ասեմ, այսօր շատ եկեղեցիներ իրանց տարվա եկամուտը մեր միանցվա եկամուտի չափ չի, մեր զոհաբերության չափ չի, ու ես գիտեմ ինչից է, ես չեմ ուզում մենք խնդրենք, ես չեմ ուզում մեր հարցերը ուրիշը լուծի, երբ որ ես խոսում եմ, ասեմ, մենք եկեղեցի, գիտեք առաջ երթին, մանավանդ հայերը, գիտեք ինչ են ասում են սպոնսոր ունեք, ասում սպոնսոր չունենք, մենք չենք ուզում, որ ինչ-որ մեկից մի բան խնդրենք, մեր հարցերը մենք ենք լուծում, ամեն, մեր հոգսերը մենք ենք լուծում, ամեն մարդ իր բեռը պիտի կրի, ամեն, հիշում եմ, Հայաստան էի գնում, մի հոգի ասավ, ինձ համար բան բեր էլի, բանը խնդրեց, չեմ հիշում, ասի չեմ կարա, չեմ կարող, ուղղակի մեքենայից մեջ տեղել չեղնի, ասենք մեծ բաներ ուզեմ, ասի չեմ կարա բերեմ, մեկ էլ Հայաստանում եմ իրա տղեն զանգեց ինձ, ասավ, ուզեմ հանդիպեմ, ասեմ արի հանդիպենք, հանդիպեցինք տենամ, սենց, այդ երեխան էլ ենքան մեղք էր, երկու սումկա, սենց ձեռին բերեր, ասավ, ես բերել եմ, որ տանես Հայաստան, ասեմ, չեմ կարա, ասավ, բա ինչ անեմ, ասի, ինչ ուզում ես արա, բա ես ինչ անեմ, ժողովուրդ, ոչ մեկը մեզ պարտք չի, ամեն, խնդրում եմ իմացի, ոչ մեկը քեզ պարտք չի, որ քո հոգսդ տանի, որ քո բեռդ կրի, որ քեզ համար սենց ոչ մեկը քեզ պարտ չի, սիրելիս եկեք հասկանանք սա, մյուս կողմից մենք պարտք ենք իրար, որ իրար հարեհաս եղնենք և պետք է եղնենք, բայց եթե ես ու դու մտածում ենք, որ կարեն անպայման ինձ պետք է օգնի, ինչի մար, կայ մոտ գալիս են ասեմ, ինձ համար աղոթել է, ասեմ, խարաշոք աղոթեմ, մեկ էլ միտք է գալիս, ասեմ, դու քեզ համար աղոթում ես էջ, դու քեզ համար աղոթում ես, ամեն մարդ իրա բեռը պետքա կրի, ամեն, մենք պետքա իրար համար աղոթենք, մենք պետքա իրար օգնենք, մենք պարտավոր ենք անելու, բայց եթե իմ կյանքի մեջ դա դրսևորված է, որ ինչ-որ մեկը պարտավոր է ինձ համար, եթե իմ կյանքի մեջ դրսևորված է, որ եթե ես նեղության մեջ ընկնեմ ու միանգամից մտածում եմ, ով ինձ կօգնի, ով էս բանը կանի, ժողովուրդ ջան, ես չեմ աճի դրանում։ Հակոբոս առաքյալը ասում է, ուրախացեք, երբ որ ընկնում եք պես փորձությունների մեջ, որովհետև ձեր հավատքի փորձառությունը
Այսինքն բաներ կա, որ մեր կյանքի մեջ եղնում է ոչ թե նրա համար, որ մենք ստեղ նայենք, ասենք ով մեզ կօգնի, այլ որ մենք մեծանանք, որ մենք զորանանք, մենք ուժեղանանք, մենք իմաստուն եղնենք։ Ժողովուրդ ջան, դրա համար է եղնը։ Իսկ եթե ես ու դու միշտ երեստես թեքենք ասենք, ինչ որ մեկը ինձ օգնի, ինձ հարեհաս եղնի, մենք նույն վիճակի մեջ կմնանք։ Ով է տեսել մուրացկան մարդ։ Ինչքան տեսել եք ու խոսում են ասում են, ես մուրացկանները գիտես ինչքան փող են հավաք, ինչքան ուզում է հավաքեն, իրանք մուրացկանել մնում են։ Ինչի համար, որովհետև ստեղա ինքը սովորա որ ուրիշը իր հարցերը լուծի, ուրիշը իր տեղը մտածի, ուրիշը իր ողորմություն տա։ Բայց ես քարոզում եմ այսօր, ուզում եմ դու օրհնված լինես, ուզում եմ դու բարձրացած լինես, ուզում եմ դու զորավոր լինես։ Ու փառք Աստծո ամեն հանգամանքների համար, որ մենք հանդիպում ենք ամեն դժվարության եւ նեղության, ինչի համար, որովհետեւ դա լավ ժամանակ է, որ Տիրոջից կարչենք, որ իմաստություն խնդրենք, որ աշխատենք մեր ձեռքերով, որ վաստակենք, որ ինչ-որ բանի հասնենք, որ մեր միտքը աշխատացնենք, ժողովուրդ ջան։ Ամեն թե չէ։ Բաներ կա մեր կյանքերի մեջ գալիս է, ժողովուրդ ջան, որ մեր հարցերը մենք լուծենք։ Ու ասեմ քեզ, փառք Աստծո այդ դժվարությունների համար, փառք Աստծո այդ բեռերի համար, գիտես ինչի համար։ Ով է ճամպրուկ տարել։ Ճամպրուկ տարել ես հեչ։ Ճամպրուկով տեղ ես գնացած, հա։ Ամեն օր տանում ենք։ Չէ, ճամպրուկով որ գնում ես սկզբից թեթևա։ Հետո կաման ծանրանում է, բայց նույն քաշն է։ Ասենք 10 կիլո կամ 20 կիլո, բայց ինչքան երկար ես գնում ենքան, չէ։ Բայց ինչ ես անում, ձևեր ես, եթե բան ես, ձևեր ես մտածում, ոնց եմ, ուսուտ ես գցում, վերջ այդ ճամպրուկը պետք է տանեմ տեղ հասցնեմ, չէ, բայց մարդկա չի հասցնում տեղ, նստում ես, որտեղից ես դարդուցավ ես տվեցին, ես չամադանը տվեցին, դա ես պետք էր ես չամադան, ու հարոտ տրտնջում, անչի մար, բայց մարդկա մտածում ասում, ոնց անեմ, ու փառք Աստծո, եթե ինչ-որ մեկը գա կօգնի, բայց եթե չէ, դու թևի տակ կդրի, դու ուսինա գցեմ, դու քաշտալով ատամ, բայց տանում է։ Եվ հաղթում է, եւ հասնում է իր նպատակին։ Ամեն թե չէ։ Ժողովուրդ ջան, ամեն մարդ իր բեռնա տանելու։ Միշտ կկրկնեմ, մենք պարտավոր ենք եւ պետք է իրար օգնենք։ Եվ սա Քրիստոսի պատվերն է, սա Քրիստոսի օրենքն է, բայց սրա մյուս բանն էլ կա, սիրելիներ, մյուս բանն էլ կա, ամեն մարդ իր բեռն ունի։ Ավելին ասեմ, բաներ կա, իմ կյանքի մեջ բաներ կա, դու չես հասկանա ինձ։ Ինչքան ուզում ես պատմեմ, դու չես հասկանա։ Բաներ կա դու ունես, ես քեզ չեմ կարող հասկանամ։ Չեմ կարող քո հետ կիսեմ։ Սիրելիս, ու դա քո կյանքի մեջ նրա համար է, որ դու հաղթես, որ դու բարձրանաս, որ դու զորանաս, որ դու իմաստուն դառնաս, դա դրա համար է քաղցրս։ Երբեք մարդուն քեզ մանավանդ քրիստոնյային վայել չի, որ ուզվորի կարգավիճակ եղնի, որ հենց որ նեղության մեջ ընկա, ով ինձ կօգնի, հենց որ տեղս նեղա, ում ինձ գնամ, լսի, նախ առաջ երթին Աստված ունենք։ Երկրորդը մի հատ ուղեղդ աշխատացրու, կարող է քո մոտ լավ ստացվի։ Այնքան մարդիկ կան, որ այնքան շնորհառատ են, այնքան շնորհք ունեն, բայց չգիտես խի ուր շիվային հույսները դրած։ Ինչի համար։ Այստեղ բան է, բոլոր անհաջող մարդիկ նրանք են, ով իրանց հույսը ուրիշի վրա է դնում։ Ուզեմ քեզ ասեմ, աշխարհի ուժեղները նրանք են, ովքեր իրանց հարցերը իրանք են լուծել։ Աշխարհի զորավորները նրանք են, ովքեր իրանց հարցը իրանք են լուծում։ Ամեն մարդ իր հոգսը, իր բեռը ինքն է տանելու։ Ու փառք Աստծո այդ բեռի համար։ Ժողովուրդ ջան,
Ինչ շատ ժամանակներ մերժել են, ինչ որ բաներ, հա, եղել է կարիքներ, հիմա էլ կարիք ունեմ շատ, նեն չէ որ ես իմ ինչի մեջ, մենք միշտ էլ կարիք ունենք, փառք Տիրոջի դրա համար։ Բայց փառք Տիրոջի, երբ որ մեզ ինչ որ բանի մեջ մերժում են, ինձ մերժել են, գրել եմ, երբ որ ինձ մերժել են, ես դաս եմ քաղել, երբ որ ինձ մերժել են, ես հույսը դրել եմ Աստծու վրա, երբ որ ինձ մերժել են, ես ինքս ջանք եմ արել լուծեմ իմ հարցը, երբ որ ինձ մերժել են, դա ինձ ուժեղացրել է, թե հոգևոր, թե ինտելեկտուալ իմաստություն եմ վերցրել։ Մի հոգու հետ զրուցում էի, սենց հարավ, ռուս էր ինքը, սրանց և մի 15 տարի առաջ իր երեխեքի պսակադրությանը ես ներկա եմ եղել, հիմա խոսում եմ, սենց հարավ, Վարդան, հարսը հայա, պեսան ռուս, տղեն ռուս, իրար չեն հասկանում, հարսս վերջը դժվարություններ ունեն, սենց համ, մի հատ հետը խոսա էլի, մի գուցե ժողովուրդ 15 տարի քո տան մեջ է, բայց 15 տարի ինչ ես արել, ու որ մարդիկ այդ ձևի հարցով դիում են քեզ, դու հասկանում ես, որ իրանք չեն էլ ուզում ջանք անեն իրանց հարցերի համար, ժողովուրդ, երբ որ դժվարություն կա, սիրելիս, առաջ երթին, մտածի, սա իմ բեռնա, ես պիտի կրեմ, ոչ ոք իմ ցավը չի կարա հասկանա, ոչ ոք իմ կարիքը չի կարա հասկանա, փառք Տիրոջի նրանց համար, ովքեր պատրաստ են իմ կողքին լինելու, բայց ուզում եմ քեզ ասեմ, սիրելիս, մի վռազի, քո բեռդ ուրիշի տաս, Տեր Հիսուս ասել է, լավ է տալ, քան թե առնել, տալը միշտ է լավ է, ժողովուրդ ջան, տալը միշտ է լավ է տալ, քան թե խնդրել, ամեն ժողովուրդ ջան, Հռոմեացիների թուղթ 5-րդ գլուխ 3-4 խոսքերը, այսօր համարյա իմ կոնսպեկտից բան չկարդացի, Պողոս առաքյալը ասում է, եւ ոչ միայն այսքան այն նեղությունների մեջ էլ, ոչ միայն այսքան, այլ նեղությունների մեջ էլ պարծենում ենք, գիտենալով, որ նեղությունը համբերություն է գործում, համբերությունը փորձառություն, փորձառությունը հույս, հույսն էլ չի ամաչեցնում, որովհետև Աստծո սերը փռված է մեր սրտերի մեջ, Սուրբ Հոգու ձեռքով, որ տրվեցավ մեզ, Նեղության մեջ ես ինչ եմ անում, ես ինչ չեմ կորցնում, նեղության մեջ ասում է կա համբերություն, համբերության մեջ փորձառություն, փորձառության մեջ հույս, այսինքն բաներ կա մեր կյանքի մեջ, դա պետք է լինի, ինչի համար, որ մենք իմաստուն եղնենք, որ մենք զորանանք, որ մեր հույսը ուրիշի վրա չդնենք, Սուրբ Գիրքը ասում է, անիծյալ է նա, ով իր հույսը մարդու վրա է գցում, ժողովուրդ ջան, ամեն մարդ իր բեռը պիտի կրի, այսօր ուզում եմ քեզ ասեմ, քաղցրս, քույրիկս, եղբայրս, քաջալերեմ քեզ, էլի կրկնվեմ, մենք պարտավոր ենք իրար օգնելու, մենք պարտական ենք իրար, սա Քրիստոսի օրենքն է, որ իրար բեռ կրենք, իրար հարեհաս եղնենք, իրար օգնենք, բայց մյուս բանը կա, երբ որ քո կյանքի մեջ դժվարություն կա, մի հատ մտածի, ինչի համար ասա, այդ բեռը վերցրու և դու լուծի դա, մեկ էլ կտենաս, որ օրհնվեցիր, կտենաս, որ իմաստուն դառար, կտենաս, որ զորացար, կտենաս, որ մյուս անգամ այդ ձևի սիտուացիա եղավ, նույնիսկ մարդկանց կարաս խորհուրդ տաս, ոնց սրա մեջից դուրս գալ, իսկ եթե ես կամ դու մեր կյանքի մեջ ինչ-որ բան է գալիս, ու մի անգամից մտածում ենք,
ով ինձ օգնի, ով ինձ կտա, ով բան իմ տեղը կխոսա, ով իմ տեղը մի բան կասի, ժողովուրդ ջան, կմնանք այդ նույն կարգավիճակում։ Այսօր քարոզում եմ նրա համար, որ ես ու դու երբեք չմնանք այդ կարգավիճակում, որ ես ու դու բարձր լինենք այդ կարգավիճակներից եւ երբեք մեր կյանքի մեջ եթե դժվարություններ լինի, քաջ լինելով հաղթահարենք այդ ամեն ինչը։ Ամեն, ժողովուրդ ջան։ Էլ չեմ քարոզի։ Ինչ որ մեկը հա Տերը օրհնի։ Ամեն մարդ իր բերը պիտի կրի։